Ministério, tem que ser um urubu que me vem nascer. Tem que ser um urubu que me vem nascer. Está sendo um jogo, uma coisa que se tu quer que nasce, a vez que chita. Uma coisa que chita. Uma cama, uma pasca, uma coisa que quer que seja você. Aceite que chita. Padre, está na cultura, tem que ela tem pra ela. Aceite que chita, uma padre, aceite. Padre, aceite que chita, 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 aceite. Դուք դա առնվազն պետք է անի։ Հիմա հասկանում ենք, ձերքից մեր քաղաքացուն տարալն, դուք անօգնական ու անվիճ ի վիճակի չկլալապահովիք, բայց դուք մնացածի մասին պարտավորը հոգ տանի։ Եվ ձեր հոգ տանելու ճանապարհը նաև վերարձանագրիք, որ որևէ մեկը որևէ կառույց ի վիճակի չէ այս պայմաններում ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Եվ ամիջապես հայտարարությունով հանդես գալ։ Ամիջապես։ Ես եկ